Լավագույնը Հայաստանում շարքը շարունակելով ելակետ կետեմն այս անգամ հարցումները իրականացրել, թե հայրենական արտադրության սպասք լվանալու հեղուկներից որոնք են նախընտրում մեր տանտիկինները։ Հայաստանյան շուկայում տեղական արտադրողների կողմից սպառողներին առաջարկվող կենցաղային մակրող միջոցներից մեր կանայք նախընտրում են ՆՇՍԱՏ ընկերությունը և Սանիտա մակրող լվացող միջոցները։ Նշենք, որ մակրող միջոցները բազմազան են և նախատեսված են ավտոմատ լվացքի մեքենաների համար, մասնավորապես սպասք լվանալու գելեր, ձեռքի օճառներ, հատակի, սանհանգույցի ապակիների, գազօջախի և այլնի համար նախատեսված միջոցներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։